Փառք Հիսուսին, հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, սիրելիս։ Մինչև կնստես կողքինիդ ասա, Տիրոջ լույսը քո վրա է։ Ու նստի Տիրոջ քաղցր ներկայության մեջ, Տիրոջ լույսը քո վրա է, սիրելի եկեղեցի, սիրելի Քրիստոսի հարս եկեղեցի, Տերը օրհնելով օրհնի ձեզ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Տերը ձեզի շատ օրհնի, շատ օրհնի, օրհնված եմ փառաբանության թիմ ջան, կարաք նստեք Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Երևում ա, չէ, որ ամառը եկել ա, եղանակները լավ լավացել ա, այն օտպուսկի սեզոնը սկսվել ա։ Նայում ես ժողովրդին դալիճին ու հասկանում ես, որ ջան, էս ինչ լավ ա, որ մարդիկ, գիտեք, մի հատ բան ասեմ, լավ ա, որ մարդը գնում է Հայաստան, բայց ես ավելի եմ ուրախանում, որ մարդիկ գնում են Հայաստան, գիտես ինչ նպատակով, որտեվ գնում են իրանց օրհնությունների երկիր։ Ամեն։ Գիտես, մենք այստեղ ապրում ենք, այստեղ ծառայում ենք, այստեղ սնվում ենք, մենք օրհնում ենք այստեղի այս երկիրը, այստեղի հողն ու ջուրը, հա, որտեղ որ մենք ապրում ենք, բայց այնքան լավ ա, որ դու գնաս Հայաստան, սիրելիս։ Մի հատ ձեզ բան ասեմ, եթե Հայաստանում այս քարոզը դիտող կեղնի մեր եկեղեցու ժողովրդից, եկեք կոնֆերանսին հանդիպենք, 25-ից 28-ն ա։ Փառք Հիսուսին, եթե դուք էլ Հայաստանում եք եղնելու, արեք միասին գնանք կոնֆերանս, ամեն։ Փառք Հիսուսին, Տերը ձեզի շատ օրհնի։ Օրհնված ես այսօր։ Օրհնված ես, որ Տիրոջ տան մեջ ես։ Ամեն, հալելույա։ Գիտես ամենակարևոր բանը որն ա։ Հանկարծ հոր կամքին չհակառակվենք։ Հոր կամքին հակառակ բան չանենք ես ու դու։ Այս վերջերս մի տեղ եմ կարդում Աստվածաշնչից ու նայում եմ Աստվածաշնչյան հերոսների, հա, հավատքի հերոսների իրանց կյանք, իրանց ընթացք ու ես նայում եմ, որ իրանք ունեցել են իրանց կյանքում իրավիճակներ, երբ որ հակառակվել են հոր կամքին, երբ որ ինչ որ մի բան արել են իրանց ուզածով, երբ որ իրանք մտածել են, թե իրանք նենց զորավոր իրավիճակում են, որ իրանք կարան անեն նենց, ոնց որ իրանք են ուզում։ Երբ որ Աստված ինչ որ սֆերաների մեջ իրանց ընթացքին հաջողություն ա տվել, երբ որ իրանց ինչ որ սֆերայի մեջ իրանք հաջողության են հասել, ինչ որ զորության են հասել, Աստված բարձրացրել ա, ու իրանք, գիտես, ինքնագլուխ որոշում են, մտածում են, որ իրանք արդեն կարան անեն նենց, ոնց որ իրանք են ուզում։ Մի տենց աստվածաշնչյան հերոս ունենք, մի թագավոր, որի անունն ա Ոզիա, որ Աստված իրան շատ զորացրել էր, շատ բարձրացրել էր։ Գիտես ինչ նորանոր տեխնոլոգիաներ ուներ այն ժամանակների համեմատ։ Կարում էր այն քարը նետելու, ռուսերեն ասած, այդ կատապուլտայից սարքեր, եւ Աստված նենց գերբնական իրան շնորհք էր տվել, որ իր համբավը, իր անունը բոլորը լսում էին, իրան ճանաչում էին, բարձրացրել էր Աստված իրան, զորացրել էր իրան, ու հանկարծ ինքը որոշեց, որ ինքը իրավունք ունի մտնի Տիրոջ տուն ու անի այն, ինչը որ իրան վայել չի, այն ինչը որ Աստված իրան չի պատվիրում։ Ու գիտեք, ինքը մտնում է Տիրոջ տուն խունկ ծխացնելու։ Ու Աստծո խոսքը ասում է, եւ Տիրոջ քահանաները ասեցին. «Ոզիա ջան, քեզնից դուրս բաներ ես անում, գլխիցդ մեծ բաներ ես անում»։ Սա իմ բառերով եմ ասում։ Եւ ասում են, որ դա քեզ վայել չի, որ դու նման բան անես։ Բայց գիտես, Ոզիան մտնում է, անում է, եւ այդ անելու ժամանակ, երբ որ Ոզիան բարկանում է, թե ես, հələ նայեք, ձեր դեմ ով ա կանգնած, թագավորն ա, ես ինչ ուզեմ կարամ անեմ, Աստծո խոսքը ասում է, բորոտություն եկավ իրա ժամանակ, իրա վրա հենց այդ նույն ժամանակ, եւ գիտեք ինչ ա տեղ ունենում։ Ոզիան նույնիսկ իր այդ մեծ կառուցած պալատների մեջ է չի ապրում։ Մի հատ նենց առանձին տեղ, մինչեւ իր կյանքի ողջ օրերում ապրում է, եւ մի ցավալի բան ասեմ, ու տենց էլ չի դզվում։ Գիտես, աստվածաշնչյան հերոսներ կան, աստվածաշնչյան զորավոր եղբայրներ կան, որ նույնիսկ թագավոր էին, որ նույնիսկ Աստծու սրտով մարդիկ էին, նույնը Դավիթը, որ կար ժամանակ, երբ որ Աստծո խոսքին հակառակ մի բան արեց, գիտեք ինչ տեղ ունեցավ, Աստված նույն բանը ասում է, թե Սավուղի համար, որ Սավուղը չհնազանդվեց, երբ որ ասավ կգնաս եւ կկոտորես, Սավուղը չհնազանդվեց, չկոտորեց, միգուցե մարդկանցից վախեցավ, որ տենց է գրված ա, եւ այն արջառները, որ բերել էր, ու երբ որ Սամուելը եկավ, ասավ. «Ինչի՞ չես զոհաբերել, ինչի՞ չես ասել»։ Ասում է. «Դե բերել եմ, որ քո Տեր Աստծուն զոհաբերեմ»։ Ասում է. «Քո արածը հիմարություն էր, եւ սրա պատճառով դու կկորցնես քո թագավորությունը»։ Եւ Դավիթը, որի համար որ Աստված ասում է. «Քո ձեռքերը արյունոտ էր, դրա համար դու իմ տաճարը չես սարքի»։ Գիտես, նայում ես ու հասկանում ես, որ մարդիկ, ովքեր որ հավատարիմ գնում էին, մարդիկ, ովքեր որ լավ սկսել էին, զորավոր սկսել էին, մարդիկ, ովքեր որ Տիրոջ կանչի մեջ էին, հանկարծ մի օր որոշեցին ինքնագլուխ բան անեն։ Ես էլ բացառություն չեմ։ Ստեղ արդեն ամենահետաքրքիրն է, հա, սկսվում։ Դե Դավիթինն է գիտենք, Սավուղինը գիտենք, իմացանք, Ոզիային էլ են գիտե, բա քո մոտ ի՞նչն էր, հովիվ ջան։ Պատմեմ, ժողովուրդ ջան։ Երկար տարիներ առաջ, երբ որ մենք եկեղեցի էինք սկսում մեր քաղաքներից մեկում, եղբայրները եկան մի հատ նենց առաջարկ ինձ արեցին։ Նենց առաջարկ, որ թվում էր, թե էս մենք որ էս ծրագիրը, էս ծառայությունը, երբ որ մենք սկսենք, Աստծու անունը նենց կփառավորվի։ Բայց ոչ մի վատ բան չէին առաջարկում, ոչ մի վատ բան։ Ու գիտես, ես նայում եմ, ստեղ կծառայենք, էս կանենք, ստեղ այս աղքատներին կկերակրենք, էստեղ էս ծառայությունը կանենք, էստեղ էս ծառայությունը կանենք, ու ես սենց լավ ոգևորված, որ մենք ահագին ժամանակ, ամիսներ շարունակ մենք պատրաստվում ենք այդ ծառայությանը, բայց մի օր այդ ծառայության համար չէի աղոթել։ Մենակ ասում էի. «Տեր ջան, շնորհակալ եմ, որ դու ինձ այդ ծառայությունը տվել ես, Տեր ջան, շնորհակալ եմ այս ծառայության համար», բայց չէի հարցնում. «Տեր, էսի քո կամքն ա, թե չէ, սա քեզանից ենք անում, թե չէ»։ Ու գիտեք, Աստված շատ հետաքրքիր խոսալա ձև ունի, հա։ Գիտեք, երբ Աստված մեկ-մեկ խոսում, որ իրան չխանգարես։ Խեմ ասում մեկ-մեկ, որ մարդիկ, ովքեր որ շատ են խանգարում, Աստված չգիտի էլ ոնց իրանց հետ խոսա, հենց որ պարգում են քնելու, Աստված երազով հստակ խոսում է։ Երազիդ մեջ դու չես կարա իրան խանգարես։ Ու Տերը երազով խոսեց, որ իրանից չի, իրա կամքը չի։ Էս ինչը որ մենք անելու ենք, ու մենք առավոտ պետք է արդեն անենք, որ էդ իրա կամքը չի։ Բայց առաջին հայացքից էլի եմ քեզի ասում, էլի եմ շեշտում, դա փառավորում էր Աստծուն։ Մենք Աստծո գործն էինք անում։ Ոնց որ Պողոսն էր ուզում գնար Աստծո գործը անելու, ամեն, ու հանկարծ Սուրբ Հոգուց արգելվեցավ, որովհետև Աստված ուրիշ բան ուներ անելու, ուզում էր գնար քարոզեր, բայց Աստծո Հոգուց արգելվեցավ, ու այդ օրը ես հանդիմանվեցի, ոչ թե արգելվեցա, այլ շատ խիստ հանդիմանվեցի, որովհետև այդ ինչ որ անում էի, ինքնագլուխ էի անում։ Ու երբ որ ես առավոտ զարթնեցի, զանգեցի եղբայրներին, որ մի քանի ժամից արդեն պետքա սկսենք։ Ահագին գումարներ էինք ծախսել, որ պետքա սկսենք։ Զանգեցի եղբայրներին, ասի. «Ես այդ ամենի պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա, որովհետև սա իմ պատճառով է և ներողություն եմ խնդրում, բայց մենք այդ պետքա չանենք»։ Ու անցավ շատ կարճ ժամանակ, ես հասկացա, թե մենք խի պետքա չանենք, որովհետև Աստված ինձ կանչել էր այդ քաղաք հայերի փրկության, հայախոս ժողովրդի փրկության համար։ Գիտես, ամենակարևոր տեղը, ամենակարևոր բանը, որ Աստված ինձ ու քեզանից ուզում է, մնանք իրա կամքի մեջ։ Հանկարծ հոր կամքին, իրա կամքին հակառակ բան չանենք։ Գիտես, դու կարաս ինչ-որ մի բան քեզանից անես ու կարող է ասես, դե տեսար, որ ստացվավ։ Մի եղբայր կար, զորավոր եղբայր, պատկերացնում ես, գավազան ուներ, այդ գավազանը խփում էր ջրի մեջ ու ծովը բացվում էր։ Բայց այդ գավազանը ինքն իրանից ոչ մի բան էր։ Այդ գավազանի միջոցով զորություն անողը Տերն էր։ Երբ որ Մովսեսը Իսրայել ժողովրդին հանում էր եգիպտացիների լծի տակից, եւ այգան հասան Կարմիր ծովի դեմը, Աստված մի բան էր ասել, ինքը չգիտեր, չէր հասկանում ինչ աներ, բայց հենց գավազանը դրեց ծովի մեջ, Կարմիր ծովը բացվավ։ Հիմա պատկերացնում եք, ժողովուրդը սկսեին գավազանին երկրպագել, բայց այդ գավազանի միջոցով զորություն անողը Տերն էր։ Ու գիտեք, եկավ ժամանակ, որ Մովսեսը ինքը հենց հույսը դրել էր այն գավազանի վրա, այն ջուր բացող գավազանը, Մովսեսի մտածելով, այդ կարար նույնիսկ ժայռից է ջուր բերեր։ Երբ որ Աստված ասեց չորության ժամանակ, որ կգնաս ու ժայռի հետ կխոսաս, եւ ջուր կգա, Մովսեսը եկավ, նայեց իր գավազանին, հիշեց, թե այս գավազանը ջրերի հետ ինչ գործ արե, այս գավազանը ջրեր բացող էր, եւ ինքը խփեց ժայռին, եւ ժայռից ջուր եկավ։ Աշխատում է։ Աշխատում է, այս գավազանը աշխատում է, հույսը գավազանի վրա էր դրել։ Եւ գիտեք ինչ արեց։ Չմտավ խոստմունքի երկիր։ Ինչա թե մտածում էր, թե բայց Աստված սենց էլ անում։ Սիրելիս, Աստված կորնի, Աստված ողորմած է, Աստված ազատագրող է, Աստված բժշկող է, բայց ամենալավը, երբ որ Աստված անում է դա իր կամքով։ Անում է նենց, ոնց որ ինքն է ուզում։ Մի եղբայր Աղոթք անում։ Տեր իմ Աստված, մտնում եմ եկեղեցի, ամուսնանալ ա ուզում։ Ով առաջինը ինձ ասեց՝ ձեր վերարկուն տվեք, միգուցե լսել ես այս վկայությունը։ Ով ինձ առաջինը ասեց՝ վերարկուն տվեք, իր հետ էլ ամուսնանում եմ։ Ու մի հատ տատիկ, սա իրական պատմություն եմ ասում, սիրելիս, ասում է՝ բալա ջան, այդ վերարկուդ տուր կախեմ։ Գիտեք ինչ է անում։ Ամուսնանում է։ Խոսքի տեր տղա է, ինքը խոսք ա տվել։ Ինքը ամուսնանում է այդ կնոջ հետ, որբևայրի կնոջ հետ։ Հիմա կասես, Աստծո կամքն էր։ Մի հատ ուղղակի անպատասխանատու, առանց մտածել, արած արտահայտություն։ Սիրելիս, ամենակարևոր բանը լինել ու մնալ հոր կամքի մեջ ու չհակառակվել հոր կամքին։ Երբ որ Աստված քեզ ինչ որ մի հատ բան ասում, արա նենց, ոնց որ ինքը քեզ ասել է։ Գիտես, եթե դու չանես Աստծո ասածի պես, մեկը Աստծո գործը չի կանգնելու, մեկը Աստծո գործը, ինչ որ Աստված ծրագրել է, մեկը այդ գործը եղնելու է։ Կարաս ասես ամեն։ Աստծո գործը չի կանգնելու ու Աստված ինչ որ ծրագրել է, այդ գործը եղնելու է, բայց մի վատ բան կա, սիրելիս, որ դու Աստծո կամքի մեջ չես։ Չես լինի այն կամքի մեջ, չես լինի այն տեղը, որտեղ որ պետք է եղնեիր։ Ոնց որ Մովսեսը չեղավ խոստմունքի երկրում, ոնց որ Սաւուղի թագաւորությունը կանգնեց, ոնց որ Դավիթը չկառուցեց Աստծո տաճարը, պատկերացնում ես ամեն ինչ անի, բայց մի բան, մի արարք, որը որ մարդուն կտրեց Աստծո կամքից։ Հալելույա։ Մի եղբայր կար, այսօր իր մասին, տես այսքանը որ ասեցինք, մի եղբայր կա Աստվածաշնչում, այսօր իր մասին շատ ենք խոսալու։ Անունը գիտես ինչ էր։ Հովնան, կինոյի տղա։ Վայ հո տղա չի ես Հովնանը, հո տղա չի ես Հովնանը։ Մի հատ դդումի համար դարդ է անում։ Գիտեք, Աստված խոսում է եւ Աստծո խոսքը ասում է Տիրոջ հոգին եւ Տերը, ներողություն, Հովնանի 1:1, եւ Տիրոջ խոսքը եղավ Ամիթի որդի Հովնանին ասելով. «Վեր կաց, գնա Նինվե, մեծ քաղաք, եւ քարոզիր նրան, նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր է ելել եւ իմ առաջին»։ Աստծո խոսքը գիտեք ինչ ասում։ Ասում է, ուրեմն Հովնան, կգնաս Նինվե, կքարոզես, մեծ քաղաք է, կգնաս այդ քաղաք, այդ քարոզում կքարոզես, որտեւ իրանց մեղքը, իրանց անիրավությունը, իրանց այն անվայել կյանքը բարձրացել է իմ առաջին։ Եւ տեսեք ինչ է տեղի ունենում։ Բայց Հովնանը վեր կացավ, որ Տիրոջ երեսից Թարսիս փախչե։ Լսել եք, այ մարդ Թարս է, էլի, ստեղից է եկե։ Հովնանը Թարսիս էր փախնում, դրա համար լրիվ Թարս գնաց Հովնանի մոտ։ Լրիվ Թարս գնաց։ Հովնան ասում է, վեր կացավ Տիրոջ երեսից եւ Թարսիս փախչի։ Եւ իջավ Հոպե եւ նավ գտավ, որ Թարսիս էր գնում, եւ նրա վարձքը տվավ ու նրա մեջ իջավ, որ նրանց հետ Թարսիս գնար Տիրոջ երեսից։ Այ մարդ, այստեղ հետաքրքիր բան է եղնում։ Ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր բան է։ Հերիք չի հոր կամքին հակառակվում է, դու պատկերացնում ես մի բան է փող է տալիս, որ հոր կամքին հակառակ գնա։ Մի բան էլ վճարում է, որ հոր կամքին հակառակ գնա։ Այ մարդ ասում են մի խմի, պդի խմեմ։ Հերիք չի պդի խմեմ, գնում է մի հատ է թանկանոց, չգիտեմ ինչ գումար է տալիս, ասում է ես չես պատկերացնում 1000 դոլարանոց օղի եմ խմել։ Գին ա վճարել։ Մարդը այսօր մեղք գործելու համար գին ա վճարում։ Փող ա տալիս, որ մեղք գործի։ Այն օրը մեր եղբայրներից մեկի հետ էինք խոսում մի քանի օր առաջ, արհեստական բանականության հետ կապված մի հոլովակի մասին էի խոսում, որ ինչ որ մեկը սարքել էր, եղբայրը ասավ, հովիվ ջան, ասում է, ինքը այդ ռոլիկը սարքելու համար մեծ գումար ա ծախսել։ Ու ես ասում, հետաքրքիր է, էլի, մարդը մեծ գումար ա ծախսում, որ մեղք անի, որ հետո իրա վրա, իրա համար դատապարտություն գա։ Ու գիտեք, այդ եղբայրը տենց մի հատ շատ պիղծ բան էր սարքել, ու հետո գին էր վճարել, գիտեք ինչ, ընտանիքը քանդվել էր։ Ուրիշի անունի, ուրիշի անվան հետ կապված, ուրիշի համար, ինչ որ ուրիշին վնասելու համար կինը գումար ա վճարում արհեստական բանականությունով, ինչ որ մի հատ պիղծ ռոլիկ, տեսահոլովակ ա սարքում, հետո իր արածի պատճառով իր ընտանիքն ա քանդվում։ Այսօր մարդը, ասում եմ, գին ա վճարում մեղք գործելու համար։ Գին ա վճարում, գումար ա վճարում, որպեսզի հարբի, գումար ա վճարում, որպեսզի, չգիտեմ, ինչ որ ուրիշ թմրադեղեր եւ այլն եւ այլն, շնության, ամեն ինչի համար այսօր ինքը գումար ա վճարում, բայց Աստված փրկությունը ձրի ա տվել, սիրելիս։ Դու չես կարա փրկության համար եսիմ ինչ գին վճարես։ Անհնար է քո փրկության համար գին վճարելը, որովհետև Տերը իր արյունով, մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր արյունով ա վճարել այդ գինը, եւ մենք Քրիստոսի շնորհքով փրկված ենք։ Հալելույա։ Այստեղ Աստծո խոսքն ասում է, Հովնանը գին վճարեց, որ Աստծո երեսից փախնի, ու հանկարծ փոթորիկ ա սկսվում, հանկարծ խնդիրներ ա սկսվում։ Գիտես, Աստծո խոսքը ասում է, ծովը նենց էր ալեկոծվում, որ մնա նավի վրայի ժողովուրդը, ասում է, ամեկը աղաղակում էին իրենց Աստծուն, ու ով ինչ կար ուներ գցում էր նավի վրայից, բոչկեք, գինի, չգիտեմ, ինչ որ բան կար գցում էր, ու ասում է, նավապետը, ասում է, եւ Հովնանը ներքի հարկում հանգիստ իր համար քնած էր։ Եւ նավապետը, ասում է, իջավ Հովնանին, ասաւ, ինչ ես մրափե։ Նենց բառը, կներեք այդ բառիս համար, խի ես մերպե։ Ասում է, իջավ ու ասեց, ինչ ես մրափե, հելի դու էլ քո Աստծուն աղաղակի։ Կարող է քո Աստված լսի ու մեզի ողորմա։ Ու գիտեք հետաքրքիր ինչ է, զարմանում եմ այդ եղբայրների վրա, որ կարդում ես խոսքը, շարունակություն, ընդ հստակ գրված, ասում է, եւ եղբայրները, երբ որ գուշակ գցեցին, տենային, թե ում պատճառով է այս ամենը եղել, թե ում պատճառով է եղել, ասում է, գուշակ գցեցին, ընկավ Հովնանի վրա։ Լավ բախտնայող են եղել երևի։ Գուշակ գցեցին, ընկավ Հովնանի վրա։ Այն որ ասում ես, գնում ենք բախտնայողների մոտ, այնքան ճիշտ բան է ասում։ Ուշադիր ես։ Ստեղ է գուշակ գցեցին, ընկավ Հովնանի վրա։ Հիմա կասես, յա, Աստծուց էր։ Չարը ինչ էլ ուզում անի, մեկը Աստծու գործի համար է ծառայում։ Վերջնական, իր վերջնահաշվարկը է դա։ Ինչ ուզում անի, մեկը Աստված փառավորվում է։ Աստված այդ ամենը ի բարու է անում։ Հալելույա։ Ու հանկարծ ասում է, ինչ անենք։ Ինչ անենք, լավ, քեզ քո հետ ինչ անենք։ 7-րդ խոսքում, եւ մեկս մեկի ասում է, եկեք վիճակ գցենք ու իմանանք, թե ում պատճառով է եկել մեզ այս չարիքը, եւ վիճակ գցեցին, եւ վիճակը ընկավ Հովնանի վրա։ Եւ ասում են, հələ մի հատ ասա տենանք, ով ես, ինչ ես, ուր ես գնում, ինչ ես դու արել, որ քո Աստծու երեսից փախչում ես։ Ինչ ես դու արել, որ քո Աստծուց փախչում ես։ Լավ, մենք հիմա քեզի ինչ անենք։ Եւ երբ որ խոսում են շարունակության մեջ, ասում է, եւ Հովնանը երբ որ պատմեց, երբ որ իրան հարցրեցին, ինչ արենք, 11-րդ խոսքը, եւ ասեցին նրանց. մենք քեզ ինչ անենք, որ ծովը դատարե եւ մեզ վրա, որովհետեւ ծովը գնալով ալեկոծվում էր։ Եւ նա ասեց նրանց. առեք ինձ եւ գցեք ինձ ծովը։ Եւ ծովը կդատարե ձեզ վրա, որովհետեւ ես գիտեմ, որ իմ պատճառովն է եկել այս մեծ փորձությունը ձեր վրա։ Հիմա պատկերացրեք, մի հատ անմեղ ժողովուրդ, չակերտավոր ժողովուրդ, իրանց համար գնում են։ Այ մարդ, մի հատ մեկը եկավ, մեկը եկավ, մի հատ մարդ եկավ ու գիտեք ինչ ասում։ Էս մարդը, էս ժողովրդի գլխին մի հատ կինո է սարքե։ Էս մարդը եկել է մի հատ էս ժողովրդի գլխին կինո է սարքե։ Այ ախպեր ջան, դու մեր նավ ինչ գործ ունեիր։ Դու ինչի եկար մեր նավ։ Ինչի համար էս պրոբլեմը բերեցիր մեր վրա։ Հիմա մենք քո հետ ինչ անենք։ Ու գիտեք Հովնանը ինչ ասում։ Ես եմ էս ծովի պրոբլեմը, հա։ Ես եմ էս ամենի պրոբլեմը, հա։ Ես ձեզի մի հատ խորհուրդ եմ տալի։ Վերցրեք ինձի ու գցեք իմ սարքած պրոբլեմի մեջ։ Նորմալ է, չէ՞, ժողովուրդ։ Գիտես, երբ որ մարդը պրոբլեմ է սարքում, երբ որ մարդիկ կան, որ պարապ մնում պրոբլեմ են սարքում, երբ որ մարդը պրոբլեմ է սարքում ու իրան թվում է, թե այդ պրոբլեմը պետք է մնացածին վնասի, չնայած շատերին էր վնասվել, այդ պրոբլեմի պատճառով շատերն էին վնասվել, բայց այդ պրոբլեմի մեջ վերջում ինքն է հայտնվում։ Վերջում ինքն է հայտնվում պրոբլեմի մեջ։ Երբ որ ասում է վերցրեցին ու գցեցին այդ ջրի մեջ, ծովի մեջ, 17-րդ խոսքում տեսեք ինչ ասում. «Եւ Տերը հրամայեց մի մեծ ձկան, որ Հովնանին կուլ տան, եւ Հովնանը ձկան փորում էր 3 օր եւ 3 գիշեր»։ Հալելույա։ Այս 3 օրն ու 3 գիշեր իմ համար շատ խորհրդավոր օր է։ 3 օր ու 3 գիշեր։ Գիտես, շատ կարևոր բան է ասում Աստվածաշունչը։ Երբ որ Աստվածաշունչը ասում է, Տերը հրամայեց մի հատ մեծ ձգան, որ Հովնանին կուլ տա, ու Հովնանը մնաց ձգան փորում 3 օր ու 3 գիշեր։ Ինչ եք կարծում, Աստված չէր կարա հենց նույն վայրկյանին Հովնանին հասցներ են տեղն ու որտեղ որ պետքա տաներ, Հովնանին ասեր դե, ձգանը ասեր դե հիմա բաց թող։ Գիտես, այդ այն ժամանակն ա, որ մարդը մնացել է մենակ, խելքը գլուխը հավաքելու ժամանակն ա, ապաշխարելու ժամանակն ա։ Երբ որ մի օր անցնում ա ու Հովնանը հələ ձգան փորում չի մարսվում, Հովնանը հələ ձգան փորում չի մարսվում, երկրորդ օրը չի մարսվում, երրորդ օրը չի մարսվում։ Այդ ժամանակ, երբ որ կարդաս Հովնան երկրորդ գլուխը, երկրորդ գլուխը սկսվում է ապաշխարությունից, ու ինքը սկսում է խոսալ, ինքը սկսում է Աստծուն մեծարել, ինքը սկսում է Աստծո գործերից պատմել, ինքը սկսում է ասել, թե ինչա Աստված ինչ էր անում եւ ինչ պետք է աներ, եւ երբ որ հասնում է ամենակարևոր պահին, երբ որ հասնում է ամենակարևոր տեղը, որ ինքը պետք է ասի, Աստված հրամայում է եւ ձուկը Հովնանին բաց է թողում։ Գիտեք, այդ ամենակարևոր տեղը որտեղ էր։ Հովնան երկրորդ գլուխ 9-րդ խոսքից։ Այստեղ Հովնանի ապաշխարության աղոթքի այդ ինքն ու Աստված հարաբերությունն է, ուղղակի չերես ձուկ էր։ Պատկերացնում ես, Հովնանը այս աշխարհի երկրագնդի առաջին մարդն ա եղել, ով որ կենդանի պատվոտնի լոտկա է ունեցել։ Հովնանը այս աշխարհի միակ մարդն ա եղել, միակ, առաջի ու միակ մարդն ա եղել, ով որ կենդանի պատվոտնի լոտկա է ունեցել։ Սուզանավ, որ 3 օր այդ սուզանավով ման ա եկել։ Եվ տեսեք ինչ ա ասում. Բայց ես օրհնության ձայնով քեզ զոհ պիտի մատուցանեմ, արած խոստմունքս պիտի կատարեմ։ Փրկությունը Տիրոջն է։ Այստեղ մի հատ կարևոր բան ասում, ասում է, ինչ որ ես քեզ խոստացել եմ, Տեր իմ Աստված, ես պետքա կատարեմ։ Հիմա ուզում եմ, որ դու հիշես, ինչ ես Տիրոջը խոստացել, որ եկել ես եկեղեցի, որ Տիրոջը ընդունել ես որպես Տեր ու Փրկիչ, առաջի հանդիպումը, որ ունեցել ես Տիրոջ հետ, այն վերապրում են ներկայությունը, ինչ ես Տիրոջը խոստացել։ Տեր իմ Աստված, ես խոստանում եմ, որ իմ ոտքերը երբեք էլ այս տանից չեն գնալու։ Տեր իմ Աստված, ես խոստանում եմ, որ իմ շուրթերը երբեք սուտ չեն խոսալու։ Տեր իմ Աստված, ես խոստանում եմ, որ երբեք չեմ բամբասելու։ Տեր իմ Աստված, ես խոստանում եմ, որ երբեք չեմ հայհոյելու, երբեք չեմ հարբելու, չեմ ծխելու, չեմ գողանալու, շնություն չեմ անելու։ Ու այստեղ գալիս է այն ժամանակ, երբ որ Աստված արդեն շանս է տալի Հովնանին, հə, որոշի որտեղից ես դուրս գալիս։ Ձուկը քեզ մարսում է, թե բերանից դուրս ես գալիս։ Եւ այստեղ Հովնան ասում է. «Եւ ես պետքա զորության զոհեր մատուցեմ Տիրոջը, եւ այն ինչը որ խոստացել եմ պետքա կատարեմ, որովհետեւ փրկությունը Տիրոջն է»։ Եւ Տերը հրամայեց ձկանը, եւ նա Հովնանին փխսեց ցամաքը։ Հասցրեց ափ։ Вы приехали։ Հալելույա։ Երրորդ գլուխ, երրորդ գլխում շատ հետաքրքիր բան է տեղ ունենում։ Ամբողջ գլուխը ամեն մեկը մի զորավոր խոսք է։ Եվ Աստծո խոսքը գիտեք ինչ է ասում։ Եվ ասում է Տիրոջ խոսքը երկրորդ անգամ եղավ Հովնանին ասելով. ուրեմն գնա Նինվե ժողովրդին քարոզի։ Այն ինչը, որ ես քեզ կասեմ։ Եւ Հովնանը գնում, ասում է, եւ 3 կիլոմետր պետքա ճանապարհ գնար։ Եւ Հովնանը գնում է, օй, ներողություն, 3 օր, 3 կիլոմետր։ Եւ 3 օր, 3 օրվա քաղաքի ճանապարհ, ասում է, 3 օրվա ճանապարհ էր, եւ Հովնանը մտավ, ասում է, մի օր ամբողջ օր, ասում է, ապաշխարեցեք, որովհետեւ 40 օրից հետո Նինվեն կործանվելու է։ 40 օր է մնացել Նինվեի կործանմանը, 40 օր է մնացել Նինվեի կործանմանը։ Եւ գիտեք, ամենահետաքրքիր բանն էն է, երբ որ ասում է, ժողովուրդը լսեցին, հավատացին Աստծուն, հավատացին Աստծուն եւ ծոմ վերցրեցին եւ քուրձ հագան եւ մոխրով, մոխրի մեջ, ասում է, աղոթում էին, ժամանակ էին վերցրել, ծոմ էին վերցրել։ Ու ասում էին, միգուցե Տերը զղջա ու հետ դարձնի այն ամեն փորձությունը, այն ամեն ինչը, որ խոստացել է, որ մեսի պետք է անի։ Եւ դրանով չի վերջանում։ Եւ Նինվեի մարդիկը հավատացին Աստծուն եւ ծոմ հրապարակեցին եւ քուրձ հագան մեծերից մինչեւ պստիկներ։ Եւ խոսքն հասավ Նինվեի թագավորին եւ նրա վրա կացավ իր, նա վեր կացավ իր աթոռիցը եւ հանեց պատմուճանը եւ իր վրա հագավ քուրձ։ Եւ նստեց մոխրի վրա։ Եւ կանչել տվավ, ուզում եմ այստեղ ուշադիր եղնես։ Եւ կանչել տվավ եւ ասեց Նինվեի թագավորին եւ նրա մեծեմեծների հրամանով ասել. մարդ եւ անասուն, արջառ եւ ոչխար ոչինչ չճաշեն, չարածեն եւ ջուր չխմեն։ Եւ քուրձ հագնեն մարդիկ եւ անասուն եւ ուժով աղաղակեն առ Աստված եւ ամեն մարդ ետ դառնա իր չար ճանապարհիցը եւ իր ձեռքում եղող անիրավությունիցը։ Ով գիտե, գուցե Աստված այդ ժամանակ զղջա եւ մեզ այն ինչը որ խոստացել է, որ մեր հետ պետք է անի, չանի։ Գիտես այստեղ հետաքրքիրը որն է։ Ուրեմն այն աստիճանի աստվածավախություն է գալիս մարդկանց վրա, սիրելիս։ Այն աստիճանի հավատք է գալիս մարդկանց մեջ, այն աստիճանի աստվածավախություն է գալիս մարդու մեջ, որ մարդը որոշում է ծոմ պահի։ Հիմա ուզում եմ հարցնեմ, ե՞րբ ես վերջի անգամ ծոմ պահել։ Ե՞րբ ես վերջի անգամ ծոմ պահել։ Ուրեմն այստեղ սրանով չի սահմանափակվում, սիրելիս։ Տեսեք ինչ հրաման է տալիս թագավորը։ Ուրեմն ոչ մարդը, ոչ էլ անասունները, պատկերացնում ես, ոչ մարդիկ, ոչ էլ անասունները, ոչ մարդիկ, ոչ անասունները, տեսեք, ոչ ուտեն, ոչ խմեն, ոչ անասունները արածեն, ոչ էլ ջուր խմեն։ Ոչ մարդիկ, ոչ էլ անասունները։ Այսօր դու չես հանդիպի տենց բան, որ մարդը ծոմ վերցնի, իր այդ իր կատվին է ծոմ վերցնի, ասենք, իր կատուն է, կատվին է կես չտա, ոչ թե ծոմ վերցնի, ներողություն։ Իր կատվին է կես չտա։ Այսօր դու չես հանդիպի մարդու, որ ինքը ծոմ ա վերցրել, իր անասունին էլ ոչ հաց ա տալիս, ոչ ջուր։ Սիրելիս, դրա մեջ մի գնացեք։ Ես քեզ չեմ ասում, որ երկու օրով ծոմ ես վերցնում, շանդ կամ կատվիդ կամ անասունիդ մի կերակրի։ Բացարձակ կապ չունի, բայց ուզում եմ հասկանաս, ինչ աստիճանի Աստծո վախ էր եկե մարդու վրա։ Ինչ աստիճանի սարսափ էր եկե, որ մարդիկ այդ ամենը արեցին։ Ու գիտես, անցնում է կարճ ժամանակ։ Եւ ասում Աստծո խոսքը ասում է, եւ Աստված տեսավ, որ ժողովուրդը զղջացել է եւ չարավ այն, ինչը որ խոստացել էր, որ պետք է աներ, որ պետք է վերացներ քաղաքը։ Կարաս ասես հալելույա։ Աստված չարավ այն, ինչը որ խոստացել է։ Հիմա կասես Աստված խոսքի տերը չի, հա։ Հովնանն էլ էր այդպես մտածում։ Հովնանը գիտես ինչ էր ասում։ Հովնան 4-րդ գլխում գրված է, եւ Հովնանը դուրս եկավ քաղաքիցը եւ նստեց քաղաքի արևելյան կողմը եւ իր համար այնտեղ մի ներողություն, առաջի խոսքից։ Հովնան 4-ի առաջին խոսքը։ Եւ Հովնանը տրտմեց մեծ տրտմությունովը եւ զայրացավ։ Հովնանը տրտմեց մեծ տրտմությունովը ու զայրացավ։ Գիտես խա զայրացե։ Ադե որ պետքա զղջայր, ադե որ պետքա չավիրեիր, ասենք նստած սպասում էի, կինո էի նայելու, թե դու ոնց ես այս քաղաքը ավիրելու Սոդոմի ու Գոմորի պես, բայց չարեցիր։ Ադե ես գիտեմ, որ դու ողորմած Աստված ես, բայց դե խի չարեցիր։ Այն աստիճանյա նեղվե, պատկերացրեք։ Այն աստիճանյա նեղվե, որ երրորդ խոսքում ասում է. «Եւ հիմա, ով Տեր, աղաչում եմ, առ իմ հոգիս ինձանից, որովհետեւ մեռնելս ապրելուց լավ է»։ Եւ Տերը, տեսեք ինչ պատասխան է տալի։ Եւ Տերը ասեց. «Միթե լավ է, որ բարկացել ես»։ Ինչ ես կարծում, լավ ես անում, որ բարկանում ես։ Հովնան, էլի էմոցիաներիդ տեղ տվեցիր, էլի էմոցիաներով ես շարժում։ Ադե ես սենց էի պատկերացնում, ադե ես սենց էի ուզում։ Միթե լավ ես արել, որ բարկացել ես, Հովնան։ Միթե լավ ես արել, որ բարկացել ես։ Մեռնելուս ավել լավ է մեռնեմ, քան ապրեմ։ Մեռնել ավել լավ է, քան ապրելը։ Գալի նստում է քաղաքի արևելյան կողը, շոկ, չգիտի ինչ անի։ Մեկ է Աստված մի հատ սենց դտում է աճեցնում։ Դտում է աճեցնում։ Վեցերորդ խոսքից։ Եւ Տեր Աստված հրամայեց մի դտում, դտմենու, որ նրա նոր իմ տեսողության համար պետք է աղոթեք, ժողովուրդ ջան, որ նրա վրա ելավ, Հովնանի վրա, որ շուկ անե նրա գլխի վրա։ Ուրեմն Աստված դտում է աճեցնում, որ այդ դտումը հելնին, պատկերացում, մեծ դտում է, մեծ դտում։ Գիտես ինչ անի։ Հելնի հով անի Հովնանի վրա։ Հելնի հով անի Հովնանի վրա։ Հովնանը հանգիստ քնած է։ Հետո Աստված հրամայում է, որ մի որդ հելնի ու փճացնի այդ դտումը։ Ու արդեն արևը լուսածագին, արևը էլի Հովնանին սկսում է նեղացնել է։ Արևը էլի սկսում է Հովնանին նեղել է։ Այ մարդ, տես ինչ էմոցիաներով շարժվող տղա է Հովնանը։ Եղանակի տեսությունը իրա վրա ազդում է։ Աստծո կամքից հակառակվում է։ Եղանակի տեսությունը իրա վրա ազդում է, պատկերացրեք։ Այ մարդ արևա նեղվում է, անձրևա նեղվում է, ձգան փորում է, հենց որ արդեն նեղության մեջ է, այդ ժամանակ ապաշխարում է։ Բայց արևա եղե ազդվել է արդեն։ Նորից նույն բանը, այ մարդ, ավելի լավ էր մեռնեի, քան թե ապրում էի։ Հոգիս վերցրու պերձնեմ, մեռնելս ավելի լավ է ապրելուց։ 8-րդ խոսքում ասում։ 9-րդ խոսքը, սիրելիս։ Եւ Աստված ասեց Հովնանին. «Միթե լավ ես արել, որ բարկացել ես դդումի մասին»։ Եւ նա էլ ասեց. «Լավ է, որ բարկացել եմ մինչեւ մահ»։ Լավ ես արել, որ այդ դդումի համար բարկացել ես։ Մեկ-մեկ մարդիկ մի հատ չգիտեմ ինչի համար բարկանում են։ Մեկ-մեկ մարդիկ չգիտեմ ինչի համար զայրանում են։ Հալելույա։ Լավ ես արել, որ բարկացել ես։ Հա, լավ եմ արել, որ բարկացել եմ։ Մեռնելու չափ բարկացել եմ։ Մինչև մեռնելս պետքա բարկանամ այս դտումի համար, որ չորացրել ես։ Այս դտումը իմ համար բան էր։ Փրկություն էր։ Արևը պայում էր ինձանից։ Եւ Տերը ասեց. Դու ափսոսում ես դդումի մասին, որի վրա աշխատանք չքաշեցիր, որին չմեծացիր, որն որ մեկ գիշերու մեջ եղաւ եւ մեկ գիշերում մեջ փճացաւ։ Հիմա կխնդրեմ ուշադիր դարձնես, լսես, թե Տերը ինչ ասում։ Ինչի ես չափսոսամ Նինվեի մեծ քաղաքի մասին, որի մեջ կան 120 հազար մարդից ավելի։ Հալելույա։ Որոնք չեն հասկանում իրենց աջ ու ձախ ձեռքը եւ շատ անասուն։ Հովնան դդումի համար էս դարդերը։ Էսա քո սիրտը, էսա քո հասկացողությունը։ Միթե չես հասկացել, որ իմ նպատակն էր, որ այդ 120 հազար մարդը փրկվի։ Դու փոխանակ ուրախանաս 120 հազար փրկված մարդով, դարդեսեր է մի հատ դդումով։ Ու տենց էլ մարդիկ մինչև կյանքի վերջ մի հատ դդումի էլ արժան չեն եղնում։ Դու փոխանակ ուրախանաս, որ իմ կամքի մեջ ես եղել, քայլել ես իմ կամքի համեմատ, արել ես այն ինչը, որ իմ կամքով էր, չնայած ոչ քո կամքով, այլ իրավիճակից ելնելով, քանի որ հայտնվել էիր արդեն ձգան փորում։ Լսեք, ոչ մեկ չի կարա Աստծուց փախնի, առավել եւս Աստծու երեսից։ Դավիթը ասում է, իջա, բան, ուր գնամ, ասում է, դժոխքում էլ, դժոխքում էլ ես դու։ Ուր գնամ։ Ուր ուզում ա փախնեմ, քեզնից չեմ կարա փախնեմ։ Ժողովուրդ, ուր ուզում եք փախեք, ոչ Աստծու, ոչ Աստծու երեսից չեք կարա փախնեք։ Մեկն է կար, որոշեց Թարսից փախնի։ Հենց որոշեց փախնի Թարսից, այդ օրվանից սաղ իր մոտ Թարս գնաց այ մարդ։ Ինչ անում էր, Թարս էր գնում իր մոտ։ Հոր կամքին հակառակ։ Դու որոշել էիր, դու մտածում էիր, թե քանի որ դու ողորմած Աստված ես, դու ողորմած Աստված ես, դու կարաս, դու կարայիր ուրիշ ձև աներ։ Աստված հազար ձև ունի անելու։ Բայց ուրեմն դու էիր այնտեղ պետք։ Դու էիր այնտեղ պետք։ Ես պատկերացնում եմ Հովնանի սարսափած դեմքը, ժողովուրդ։ Հերիք չի իրան վերցրել, գցել են ջրի մեջ։ Հիմա պատկերացնում ես այդ նավի տված տոմսի փողի համար ինչքան դարդեր ասկեղնի։ Այ մարդ, էսքան փող տվեցի, տեղ չհասա։ Էսքան փող դրեցի, կործանվավ։ Այն մարդիկ են, որ մի հատ բիզնեսի մեջ, մի հատ ինչ-որ ճանապարհի, ինչ-որ մի հատ ընթացքի մեջ, գործի մեջ փող են դնում, մտածում են, որ դա Աստծո կամքն է, բայց չեն էլ հասկանում, որ Աստծուն հակառակ են գնում։ Հետո սենց ալեկոծվում է, փոթորիկ ա եղնում, թարս ա գնում։ Այ մարդ, դրեցի, թարս գնաց, որովհետև թարսիս ես գնում։ Հովնանի ճանապարհն ես ընտրել, թարս գնաց, ինչ որ մի բան անում էի, թարս գնաց։ Էլ եմ ասում, Հովնանի ճանապարհն ես ընտրել։ Եթե Աստված ինձ այդ գիշերը երազով չխոսար, չհանդիմաներ, իմ մոտ էլ էր լրիվ թարս գնում։ Բայց Աստված այնքան ողորմած է, այնքան սեր ունի Աստված իր մեջ, սիրելիս, որ ասում է, մի հատ ուշքի արի, էլի, ես քեզ տեղ ինչի համար եմ բերել, հայախոս ժողովրդի փրկության համար։ Այն մնացած ծրագրերը, այն ինչը որ քեզ թվում է, թե դու ամեն ես իմ ինչ ես անում, դու մի հատ մեծ բան ես անելու, ես այդ մեծ-մեծ բաները կարամ ուրիշ մարդկանց միջոցով անեմ, բայց դու ինձ տեղ հայախոս ժողովրդի փրկության համար ես պետք։ Թարսիս մի գնա։ Թարսիս մի գնա։ Հալելույա։ Հե, Հովնան, դդումի համար ես դարդար է։ Դու դդումի համար ես դարդար է։ Դու ափսոսում ես դդումի համար, որ այդ դդումի համար իսկի ոչ մի բան է չես արել, է։ Ոչ մի բան։ Գիտես, մեկ-մեկ նայում եմ, ժողովուրդ ասում են, Հովճան, էսի խի սենց չի եղնում։ Խի մենք էսի չունենք։ Խի մենք գիտար չունենք։ Խի մեր բեմի վրա սաքսոֆոն չկա։ Խի մեր բեմի վրա չգիտեմ ինչ չկա։ Հələ փառք տուր մեր այն կռալնետի համար, բարաբանի համար, փառաբանողների համար։ Ե՞րբ ես գոհացել այդ ամենի համար, ինչը որ ունենք։ Դտումի համար դարդ է անում։ Ասում եմ, սիրելի հովնաններ, հովնանուհիներ, որ ինչ որ երևացող ու չերևացող բաների համար դարդ եք անում, չակերտավոր, նեղվում եք, որ դրա համար ոչ մի բան չեք արել։ Հովնաններ ու հովնանուհիներ։ Ասում են 120,000 մարդը որ կա, որ պետքա փրկվի, մարգարեական խոսք է ասում, 120,000, 120,000-ից ավելի մարդ, որ պետքա փրկվի։ Երեք տարյա մեր ծառայությունը կա։ Մի քանի օր առաջ ծառայողականի ժամանակ մենք քննարկեցինք, խոսացինք։ Ժողովուրդ ջան, հազարավոր մարդիկ պետք է ապաշխարեն։ Ամեն հազարավոր մարդիկ պետք է ապաշխարեն։ Մի հատ քեզ թիվ ասեմ, կարաս ուրախանաս։ Չհաշված այսօրվա ծառայությունը 672 հոգի մարդ է ապաշխարել։ Կարաս չէ ուրախանաս։ Հիմա կասես լավ է, ինչ մեծ բան է կարե։ Ամեն մի ապաշխարողի համար հրեշտակները պար են գալիս։ Ամեն մի ապաշխարողի համար։ Ես ուրախանում եմ, որ ես նայում եմ, ասեմ Տեր, շնորհակալ եմ։ Ամեն մի ապաշխարողի համար։ Ու էդի ասում եմ մենակ կիրակնորյա ծառայությունների ժամանակ։ Էդի չեմ ասում քանի հոգի ապաշխարել քո միջոցով, քո ավետարանչության միջոցով, քանի հոգի ապաշխարել իմ անձնական շփման ու անձնական ավետարանչության միջոցով։ Դա ես ասում եմ այն, ինչը որ տեղի ունեցել մեր կիրակնորյա ծառայությունների ժամանակ։ Այդ ապաշխարած մարդկանց դրա համար եմ ասում։ Դտումի համար դարդ չեն ես։ Ամեն։ Այդ դտումը աճեցնողը Աստված է։ Եթե պետք եղավ դտում բարձրացնելու, դտում եք աճեցնի, ժողովուրդ։ Բայց Աստծո նպատակը մարդկանց փրկությունն է։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։